Ուշադրություն, Հայաստանի վարչապետ Փաշինյանը քիչ առաջ շատ կարևոր հայտարարությամբ հանդես եկավ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտնել է. «Անընդհատ շրջանառության մեջ է դրվում այն միտքը, թե ճկուն քաղաքականության պարագայում կարող էինք խուսափել պատերազմից»։ Այս մասին Փաշինյանը գրել է Facebook-ի իր էջում ու հավելել. «Այս թեզը շրջանառողները պետք է առնվազն պատասխանեն մեկ հարցի. իրենց վարած այդ ճկուն քաղաքականության արդյունքում ինչու հնարավոր չեղավ խուսափել 2016 թվականի պատերազմից, որի նախորդել էր 2015-2014 թվականների աննախադեպ էսկալացիան»։ Երկար տարիներ Հայաստանի վարած ճկուն քաղաքականությունը բերեց նրան, որ 2016 թվականի հունվարին շրջանառության մեջ դրվեցին ռուսական առաջարկները, որոնք ենթադրում էին 7 տարածքների, 5 գումարած 2 վերադարձ առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որևէ ճշգրտման։ Ինչու Ռուսաստանը հանդես եկավ նման առաջարկով։ Մի պարզ պատճառով, Հայաստանի վարած այդ ճկուն քաղաքականության արդյունքում մադրիդյան պրոցեսը մտել էր փակուղի, որովհետև Արցախը Ադրբեջանի կազմից դուրս կարգավիճակ կարող էր ստանալ միմիայն Ադրբեջանի համաձայնությամբ։ Ռուսաստանի և բոլորի համար ակնհայտ էր, որ Ադրբեջանը նման տարբերակի երբեք չի համաձայնվի, ունի չհամաձայնվելու համար անհրաժեշտ կարողություն, և ուրեմն պետք էր պրոցեսը փակուղուց դուրս բերելու ուղիներ գտնել։ Եվ ի դեպ, եթե ոմանց պնդումը ճիշտ է, թե 2018-ից հետո Հայաստանի վարած քաղաքականությունը բավարար չափով ռուսամետ չէր և սա էր պատերազմի պատճառը, ուրեմն ինչու 2016 թվականի բավարար չափով ռուսամետ քաղաքականության պայմաններում ծնվեցին այդ ռուսական առաջարկները և տեղի ունեցավ ապրիլյան պատերազմը։ Պատերազմից խուսափելու միայն մի տարբերակ կար. Վերադարձնել տարածքները, մոռանալով Արցախի կարգավիճակի մասին։ Հիմա, իհարկե, յետին թվով այս տարբերակի կողմնակիցները հասկանալիորեն շատացել են, բայց նրանք հաշվի չեն առնում, որ այս պարագայում նույնպես Գորիսի հարևանությամբ գտնվող Էյվազիլի հատվածում հայտնվելու էր ադրբեջանական ցուցանակ, նաև ժամանակին մեզ մեղադրում էին հողերը ծախելու մեջ։ Հիմա էլ կասկածելի հայտարարություններով վտանգի տակ են դնում մեր գերիների կյանքը։ Ճկուն քաղաքականության ջատագովների մեծագույն բաստողումը այն է, որ նրանք շատ երկար տարիներ պատերազմից խուսափելու և ոչ թե պատերազմին պատրաստվելու քաղաքականություն են վարել։ Մեր մեծագույն բաստողումը այն է եղել, որ 2.5 տարվա ընթացքում չենք հասցրել բավարար չափով թալանված գումարներ ետ բերել և պատշաճ պատրաստվել պատերազմին», գրել է Փաշինյանը։ Բարեկամներ, հավելենք նաև, որ վարչապետ Փաշինյանը մի քանի բավական ուշագրավ բացահայտումներ է արել, պատասխանելով լրագրողի հարցին, թե ինչու է, այսպես ասած, Հայաստանը պարտվել, Փաշինյանը պատասխանել է. «Տեսեք, ևս մի հարցադրում կար. Դուք ասում եք, որ խոսում ենք պարտության մասին, և շատ կարևոր է հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել և ինչու է եղել պարտություն. Որովհետև, օրինակ, երկու առաջ ես հանդիպում էի առաջնագծից վերադարձած զորացրված քաղաքացիների հետ, և նրանք պատմում էին դրվագներ, որոնց էությունը պետք է պարզաբանվի. օրինակ, պատմում էին մի այսպիսի դրվագ, թե ինչպես ջոկատը կամ միավորումը գնացել և փորձել է սպառված զենք զինամթերքը համալրել, և տալիս են կոնկրետ անձի անուն, ով իրենց հրաժարվել է զենք տալ, և իրենք ստիպված են եղել կոտրել զինամթերքի պահեստի դռները զինվելու համար, տեսնելով, որ այդ պահեստը ամբողջությամբ լիքն է բոլոր անհրաժեշտ զենքով և զինամթերքով. Սա, եթե հաստատվի, պարտության պատճառների դրվագներից մեկն է. մենք պետք է հասկանանք, թե ինչու է այսպես տեղի ունեցել. ես կարող եմ վստահ լինել մի բանում, որ առաջինը, նախայիտ վկայություն այն մասին է, որ այդ պահեստը լեփլեցուն է եղել անհրաժեշտ զինամթերքով և կոնկրետ անձ կողպել է պահեստի դռները նրանց առաջ և հրաժարվել զենք տրամադրել. Այս դրվագը դեռևս պետք է պարզակ բանվի։
Սա կարելի է համարել որպես դավադրություն։ Ես չգիտեմ, ես գնահատական չեմ տալիս, ասել է Փաշինյանը ու հավելել. Ես ասել եմ, որ երբեք չեմ խուսափի պատասխանատվությունից, բայց մյուս կողմից նույնքան կարևոր եմ համարում և պարտավորված եմ համարում, որ այս պատերազմի մասին ամբողջ ճշմարտությունը հայտնի դառնա, որովհետև ամեն անգամ ի հայտ են գալիս դրվագներ, որոնք մանրամասն պարզաբանման անհրաժեշտություն ունեն։ Ընդ որում, ես հիմա չեմ կարող դատավճիռ կայացնել։ Հնարավոր է ինչ-որ բան այնպես չի ասվում, հնարավոր է իրականությունը մի փոքր այլ է եղել, բայց այս ամեն ինչը պետք է անպայման պարզաբանվի։ Ի վերջո, կան տասնյակ վկայություններ այն մասին, թե ինչպես մարդիկ, այդ թվում բարձրաստիճան դեռևս հայկական վերահսկողության ներքո գտնվող բնակավայրերից ընդհուպ հանել են փողոցի լուսավորությունը, ասելով, որ սա պետք է հավաքենք, մեզ հետ տանենք, և հնչում են կոնկրետ անուններ։ Ես չգիտեմ, կարող է դա ինչքանով է համապատասխանում իրականությանը, սակայն պետք է անպայման պարզաբանվի, և իմիջիայլոց այդպիսի մարդիկ կան, ովքեր կապ ունենև ընդդիմության հետ, ի վերջո պետք է հասկանանք այս ամեն ինչը, թե ինչ է պատահել և որը դրա բուն խորքային պատճառները։ Ի վերջո, նախընտրական քարոզարշավը նաև հնարավորություն է տալու, որպեսի բոլորը կանգնեն ժողովրդի առաջ, մեղադրանքները բարձրաձայնեն, ապացույցները ներկայացնեն և մարդիկ էլ ի վերջո կատարեն իշխանության տնորինողի իրենց կարևոր դերը։ Սիրելի հայրենակիցներ, նշենք, որ իհարկե վարչապետ Փաշինյանը խոսում է բաների մասին, որոնք թերևս լինում են յուրաքանչյուր պատերազմում և յուրաքանչյուր դարաշրջանում, յուրաքանչյուր ժողովուրդների ու ազգերի միջև։ Անհնար է պատկերացնել մի պատերազմ, որտեղ չկան կամ չեն եղել դավաճաններ, անհնար է պատկերացնել մի պատերազմ, որտեղ չեն եղել դավադիրներ, ու դա պարտադիր չէ, որպեսի լինի բացառապես թշնամու կողմից։ Այո, տարբեր ժամանակներում հենց երկրի ներսում են եղել դավադրություններ իշխանության գալու հասնելու համար, սակայն այստեղ շատ կարևոր է, որ եթե մեղադրանքներ են հնչում երկրի առաջին դեմքի կողմից, մեղադրանքներ են հնչում, ասում են, որ պետք է պարզաբանվի, սակայն դեռևս մինչև այս պահը չկան կոնկրետ ձերբակալվածներ, չկան կոնկրետ քերական գործով անցնողներ, ապա դա թերևս այդքան էլ լուրջ չէ։ Եթե իսկապես եղել են ու թերևս կասկածից վեր է, որ եղել են նման դավաճաններ, նման դավադիրներ, ապա շատ տրամաբանական է, որ մինչև այս պահը պետք է նրանք բոլորը անխտիր արդեն իսկ ձերբակալված լինեին։ Դա նման այն բանին, որ տարիներ շարունակ ասվում էր, որ երկիրը թալանել են, կեղեքել են և այլն և այլն, սակայն ինչպես ականատես ենք լինում դժբախտաբար այդ թալանողներից, կեղեքողներից թերևս ոչ ոք չի կրում իր պատիժը և անգամ չի էլ ձերբակալված և դատարանում չի գտնվում։ Այս ամենը գալիս է պարզաբանելու մի բան, որ եթե կան հայտարություններ, ապա դրանք ոչ թե պետք է պարզաբանվեն, այլ արդեն իսկ պետք էր եղած լինեին ձերբակալվածներ։ Շնորհակալություն։